Ինչու չկանգնեցին մեր կողքը։ Հասկանում եք, ախր ամբողջը թողնել մի կուսակցության, մի ֆրակցիայի վրա արդար չի։ ԿՊ-ն աչքիս լույսը չի։ Ես ընդդիմադիր ուժի ներկայացուցիչ եմ եւ իսկապես ընդդիմադիր եմ, ոչ մեկ չկասկածի դրան։ Հայկ Մարության, ումից ես պահանջում։ Երեք ամիս նստած քաղաքապետից պահանջում ես, ինչու չկա ես, ինչ բան է, երբ որ դու 2.5 տարի եղել ես քաղաքապետ։ Հիմա ես եմ քեզ հարցում, ինչու չկա այդ բանը։ Արցախը կորցրել ենք, այսքան իրենց չկոտորեցին, որքան կոտորում են իրենց, թե վայ-վույ բյուջե անցկացրեց հանրային ձայնը, երբ որ հանրային ձայնը դեմ ա քվյարկել բյուջեին։ Մեր պատվավոր նախագահը Վարդան Ղուկասյանը ամեն օր եթերով գոռում, բղավում, կոչ էր անում համախմբվան հարցի լուծման եւ այլն եւ այլն, ոչ մեկը զանգահարեց, հետը համագործակցեց։